Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասմեն հարթումն է։ Մենք փողոցում հանդիպեցինք դեմ շոուի տղաներին՝ Դավիթ Թովմասյանին և Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ուշադիր հետևեք մեր հարթման ընթացքին, համաձայներ են մեզ համար պատրաստել։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հարթում, բայց մենք Դավիթի հետ ենք պայմանավորվել դեմ շոուի Միացյալ Նահանգներից, նա այստեղ է, ես գիտեմ։ Եկեք, Արամ ջան, թող։ Հա, մտեք։ Ինչ եք անում այստեղ։ Հեսա կասեմ, ուզում եք մտեք ներս, հեսա, բարի ձեզ։ Գնացինք, բարի ձեզ։ Կարոտեցի Երևանը։ Ահա, ուզում էի ոդկով գալ Հայաստան։ Իմ Երևան, իմ բարի ձեզ։ Արթա եկել, բարի ձեզ։ Եթե մի վարկյան սպասեք, ուղղակի Ռաֆան փորձ է անում մի հատված իր ներկայացումից, այո, փորձ է անում, նայում ենք, ապա դրսից ժյուրի էի բերել, Միացյալ Նահանգներ, ինչ ենք ստեղ անում, այդ հարցը շատ կարևոր է, որովհետև Դավիթ և Լևոնը վարձել են այս բնակարանը, ստեղ են ապրում, մենք էլ վարձել ենք իրանցից այս խոհանոցի հատվածը, որովհետև տեղ չկա այլ քաղաքում, տեղ չկա, այս հենց է քաղաքի վիճակը։ Շատ կներեք, թող վերջացնի էլի, որ ցանելու կամ խանգարում ենք, ինքը սկսման վերջում նվնվան։ Գնաց։ Գիտեք, կարոտեցի Երևանը։ Ստոպ։ Կարոտեցի Երևանը։ Ուզում էի ոդկով գալ, ձեր համար եմ ասում, էսի տանեք անպայման հետները լոս, Միացյալ Նահանգները։ Կարոտեցի Երևանը։ Ուզում էի ոդկով գալ Հայաստան, իմ Լենուղի, իմ ծննդավայրը։ Այնպես որ սիրելի հեռուստադիտող, ովքեր որ գտնում են Միացյալ Նահանգներում, կարոտեք Երևանը և եկեք Հայաստան, Հայաստանը սպասում է ձեզ, ոչ թե ձեզ։ Շնորհակալություն Արամ Մենպետի։ Լավ եկալ է, այդ վերջը կարալի իրականը։ Ձեզի մոմենտը մենակ բանը։ Արամ Մենպետրի դեմ շոու Ռաֆայել Յանոսյան հատուկ քաղցածների համար։ Շնորհակալություն։ Քաղցած չսպասողների համար։ Բայց այնուամենայնիվ կտորը չհասկացանք ինչ էիք փորձում։ Կիսատ պետք է մնա։ Հա։ Կիսատ պետք է մնա, որպեսզի Սուրեն ջան համը մնա հերոստադիդողի պերանը։ Օրինքի իմանա ինչի մասին է խոսքը, որովհետև սա ես փորձում էի ներկայացման վերջին մասը արդեն։ Դեռ լժամ 40 րոպե կա, միջև ասնի ես կտորն, այնպես որ ժամ 40 րոպե, եթե ուզում եք իմանաք թե ինչի մասին է խոսքը, անպայման եկեք տրաֆիկ ներկայացմանը, տղաները այնտեղ չեն լինի, ես ու Արամը ձեզ սիրով կսպասենք։ Արամը ռեժիսորը է։ Հա, Արամը իմ ներկայացման պրոդյուսերն է։ Հա, Արամը իմ ներկայացման պրոդյուսերն է, ռեժիսորը, մի խոսքով։ Շատ լավ, իսկ ո՞նց է ձեզ։ Դենց եկեք ասենք, որ կինո էլ ունենք սարս իրար հետ։ Լավ, ճիշտ է։ Ես էլ ասում եմ, որտեղից են ձեր ճանաչում։ Թատրոնի թեման վերջացնենք, հետո ֆիլմի, ով չի դիտել Տրամվայ ցանկություն և Սև դարը շոկոլադ ներկայացումը ձեզնից։ Լևոնը, այո։ Հոկտեմբերի 9-ին տրամվայ Սև դարը շոկոլադ ներկայացումը, իսկ 29-ին տրամվայ ցանկություն ներկայացումը դրամատիկական թատրոնում, այո, սպասում եմ ձեզ։ Ես էլ չեմ լինի, բայց լավ, կտան գորը կգնա։ Կտակ ես կգնա։ Կտան գորը կգնա։ Գորը կգնա, գորքի։ Հա, շնորհակալություն եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ինչու եք հավաքվել այստեղ։ Ես ձեզ փողոցում տեսա։ Դավիթ, ես փողավակել եմ։ Ես ձեզ փողոցում տեսա, փողավակել եմ։ Լոհն էի նվագում, թե դիմացած բանը դրած գլխարկով։ Եվ չէի սպասում ձեզ Երևանում տեսնել։ Ես էլ ձեզ չէի սպասում, որ կտեսնեի, ճիշտ ասած։ Պայմանավորվեցինք, որ միասին ճաշելու ենք։ Դե, ճիշտ ասած եկել ենք Ամերիկայից եկել ենք, հա, եկել ենք ճիշտ լուրջ գործի համար ենք եկել, հասես դեր։ Ժողովուրդ։ Եկեք մտենք կադր, Լևոն ջան, ճանաչ, բոլորս տեսնենք։ Արամ Մենպետրի, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռաֆայել Յանոսյան, կամաց Թափեթինկովը։ Իրականում մենք այստեղ ենք, որովհետև պատրաստվում ենք շատ մեծ պրեմիերայի, թե արդեն պատրաստվում ենք։ Պատրաստվում ենք, այո։ Այո, մենք պատրաստվում ենք շատ մեծ պրեմիերայի, սեպտեմբերի 19-ին տեղի ունենալու Ազնիվ Գողեր ֆիլմի պրեմիերան, որտեղ մասնակցություն ենք ունեցել բոլորը, ստեղ ներկայացի ռեժիսորը ֆիլմի, որը նույնպես Միացյալ Նահանգներից եկել է, ոնց է անունը։ Գորը Գիրակյան։ Մենք իրան ճիշտ ասած հրավիրեցինք, բայց արդեն հաց էր կերել, ասենք դե որ հացից կերե գնանք։ Որտեղ ինքը միշտ հաց է ուտում։ Նույնիսկ նկարանման հրապարակում ինքը միշտ առանձին իր համար սեղանով, որ չի ուտում։ Դավիթ, Երևանը փոխվել է ձեր աչքերում։
Երևանը ո՞նց կադրած ունի։ Ես հա ես ախտեցի եմ, եմ որ ասում ես ախտեցի եմ, իմ մոտ չեմ տենում նորմալ էլի։ Հա, անպայման, անշուշտ փոխվել է։ Հեղափոխությունից հետո առաջին անգամն եք այստեղ։ Ոչ, մենք ճիշտ ասած հեղափոխության ընթացքում ժամանակ ենք նկարել։ Մենք ստեղ ենք։ Ես էստեղ մի բան եմ ուզում, ասեմ, ես վերջես Լևոնի հետ մեքենայով քաղաքում ման ենք, ես ասում եմ, Ռաֆո ասում անցած տարվանից շատ բան է փոխվել, ասում եմ, ի՞նչ Լևոն։ Ասում եմ, այ էլ շատ այդպես ազդանշաններ չկան, այդ ձայնային ազդանշաններ չկան, ասեմ Լևոն ջան, որտեղ ասած դա դուք հեղափոխության ժամանակ եք դե ամբողջ քաղաքական։ Դա դա նորմալ է, որ այդքան։ Դե բոլոր քաղաքականից խորովածը բան, իհարկե գիտեն էլ այս տարի գալեն այդպես են, ասի Լևոն ջան, դա լինում է 30 տարին մեկ ծապտանը։ Այդ հետ չի։ Ես հասկացա, որ ազդանշանը մենակ մեր ազգն է, որ ինքը դա լեզուի է սարքել, էլի։ Ասենք ամեն մի սիգնալը մի բան է նշանակում, հա, քֆուր կա, բարև կա, հաջող կա, քշի արա կա։ Ստենդափըդ մի ծախսի հետ էկո ստենդափը։ Դու չեն կարա այսքան ազգին ավակեն գանք միացան նաներ ստենդափըդ նայելու ցավը։ Ավելովա դու այդ դուրտը ռաֆոս տեանի։ Ավելի քեզ կբերեն, դու ոնց կանես ցավը։ Ես ձեր կյանքին մեռնեմ, ապրեք ես։ Ինչ լավ եք նայեմ, վիզա էլ կտանք, չմտածես։ Ապրեք Լևոն ջան, ես ուզում եմ մի հատ ես լավ։ Բայց ասեք ինչի համար են գավաթվել։ Ուրեմն սեպտեմբերի 19-ին, ոնց որ նշեց Արամը, սեպտեմբերի 19-ին բոլոր կինոթատրոններում լինելու է Ազնիվ Գողեր գեղարվեստական ֆիլմը, նոր ֆիլմ, հետաքրքիր ֆիլմ։ Ինչո՞ւ է մեր եթե մի փոքր ավելի ուշ լինի, բայց ոչինչ, երկար ժամանակ գնալու է։ Ոչ, 19-ից արդեն կա, 19-ից արդեն կարող են գնալ։ Եթե չեք գնացել, չեք տեսել։ Չէ, գեղեցիկ ֆիլմ, հետաքրքիր ֆիլմ, որտեղ զբաղված ենք մենք, հետո մեր ընկերները Միացյալ Նահանգներից, Անտիկնա, որ այստեղ է գտնվում, Անտիկնա, Արմեննա, Արտակը, մի խոսքով դեմ շոյի տղաների հետ միասին ես ու Արամն էլ դե գիտես, բան են կարել, որովհետև այսօր պետք է։ Ես պիտի խնդրեմ, դե Արամ, MP3-ին բոլորը գիտեն, Լևոնի մասին, հա, երևի քիչ գիտեն, ձեզ չգիտեն, ոչ։ Մասին չգիտեն, ես ճանաչված չեմ։ Լևոն Տեր-Պետրոսյան։ Ես իրանց հետ եմ մանգալ, որ գոնը տենց մի քիչ ճանաչեմ հանդերից։ Ինքը Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Այո, մի փոքր ձեր մասին կպատմեք մեր հայրենի մասին։ Ինչ պատմեմ, այսինքն ինչով եք զբաղվում։ Ծնվել եմ Հայաստանում, տեղափոխվել եմ Կրասնադար 7 տարեկանում, որից հետո մի տարի հետո գնացել ենք Կանադա, Մոնտրեալ, ապրել եմ 7 տարի Մոնտրեալում, ստացել եմ ֆրանսիական կրթություն, գնացել եմ հետո 95 թվականին Լոս Անջելես, որտեղ ավարտել եմ ընդեղ իմ դպրոց եւ քոլեջը, ի աշխատել եմ 16 տարեկանից մինչեւ հիմա, ունեմ ընտանիք։ Դերասանի վարպետությանը երբ անդրադարձալ եւ այս դերասանի վարպետություն չունեմ, պարզապես հոբիային մոտ, ես չեմ համարում ինձ պրոֆեսիոնալ դերասան, բայց համարում եմ, որ մեջից եմ։ Դու գիտես։ Դու գիտես ասացությունը, ես չգիտեի։ Բայց դեմք շոուն արդեն դեմք շոուն արդեն 21 տարի է, ես ակտիվ անդամներ եմ։ Նայես, որքանով որ գիտեմ, Միացյալ Նահանգներում ամերիկյան որոշ ֆիլմերում վերակատարել եմ, բայց դե Դենիրոյա բանը, այսինքն գլուխ Չերենտինոյա։ Տարանտինո ես վերջի ֆիլմում էր։ Ինձ է տակեր։ Անդոնջի էլի Ռաֆոյի փաստը։ Տարանտինո։ Լևոն լուրջ հոնորարներ ստացել եք այնտեղ։ Ներողություն։ Լուրջ հոնորարներ ստացել եք ամերիկյան ֆիլմերում, պրոյեկտներում։ Չէ, այտենց սերիալներ են եղել մի քանի հատ, Weeds բանը, այսինքն սերիալներ կան, Unit Monitor։ Ինչ ես արել, ծավալ խաղացել եմ։ Շատ լավ, ըստ վիրավորում եք ես գալիս։ Դավին, հա դե իսկապես ստանդարտն է։ Չեմ վիրավորում, օրինակ կան մեր մոտ դերասաններ կան, որ հա, չէ, մեր մոտ դերասաններ կան, մեր մոտ դերասաններ կան 50 տարի ծառ են խաղում են։ Դավիթ ջան, Դավիթ դուք այս պայն ինչով եք զբաղվում։ Ես սկզբից դեմք շոյում ռեկվիզիտ էի աշխատում, որպես ես զբաղվում եմ ինչով, զբաղվում եմ դերասանությամբ, սկսել ենք Ամերիկայից 97 թվականից դեմք շոուն հիմնադրել ենք ես ու իմ ընկերը Գոր Կիրակոսյանը, դրանից հետո սկսվել է համագործակցությունը տղաների հետ, որից հետո ֆիլմեր են սկսել, առաջին ֆիլմը ելել է Մեծ Պատմություն Փոքր Քաղաքում, որից հետո նոր արդեն շարունակվել է Կորած Մոլորվածը, Հյուսիս Հարավը եւ այլն։ Ունեմ ընտանիք, ունեմ երեխաներ, երկու տղա ունեմ։ Հհհ։ Եվ նաև հյուր ունեմ։ Օ, հյուր ունեմ։ Արա քիքսի պապան է եկել, արա, նա է, թե մտնի։ Ա, տեսեք ո՞վ է եկել։ Լավելի, լավելի։ Մեր բարոկա ծառատացեք ասում։ Այ չէ, բարոկա։ Սոնկեն, ապես քե, ո՞վ է կաչել։ Շատ, մեր բարոկա, Սուրեն ջան։ Շարունակում ենք, շարունակում ենք, սպասում։ Արի, Տիգրան ջան, արի։ Լավ, ի՞նչ եք պատրաստելու այսօր։
Լևոն ջան, մի հատ ես ասեմ, ես քանի որ շատ լավ ձեռք ունեմ, ահա, ես իմ ձեռքերը տալիս եմ այսօր Լևոնին։ Լևոն ջան, դու պատրաստիր, խնդրում եմ։ Ես էլ որ շատ լավ մտքեր ունեմ, իմ մտքերը տալիս եմ Լևոնին։ Լևոն ջան, պատրաստիր, խնդրում եմ։ Ես էլ որ շատ փող ունեմ, ես բնակարանը վարձել եմ, տվել եմ այս տղերքին։ Լևոն ջան, մի բան պատրաստի, տղերքով հաց ուտի։ Սիրով, պատրաստ եմ, ոնց նայեմ, ես ձեր մեջից ոչ մի բան չունեմ, բայց ես պատրաստ եմ։ Բայց դուք, բայց գոնե դուք հաստատարում ա ապրել ես։ Ինչ եք ուզում սարքեմ, ինչ կուտեք։ Առաջարկ ցանկանում եմ, դու ասա, ձուկ։ Ձուկ, համաձայն եմ։ Բայց սալատ էլ էլի։ Ձուկ եւ ձուկ։ Մի քիչ բարդ։ Մի քիչ չի ձուկը։ Ձուկ եք ուզում։ Չէ, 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 դու ասա, խնդրեմ։ Լավ սալատ կա, ես պատրաստեցի։ Ես կարո՞ ինչ ուզեք, ձուկ եք ուզում, նրանք ձուկ։ Չէ, թե բան ի՞նչ։ Այո, ձուկ ուզում ենք։ Ձուկ եմ ուզում, ձուկ։ Հաշ կարա սարքը։ Հաշ մի քիչ պետք է երկար դա։ Չէ, սերիալը լինի։ Ձուկը լավ մի։ Այո, բլոտ աբանակ խաղանք միջև։ Օկեյ, ձուկ։ Հա։ Լավ, ձուկ։ Ձուկ կարելի առնել, մի հատ։ Շատ տարբեր տեսակի սարքեմ, որ ասենք սենց չեք կերել։ Երբ ասեմ, անկեղծ ասեմ, Լևոնը շատ լավ ձեռք ունի։ Հասկացում եմ, ես չեմ կերել։ Ոսում եմ, հա, հայրը խոսում։ Հայր չի։ Ապագա։ Քո դեպքում ապագա։ Հայր մերը։ Լևոնը շատ լավ ձեռք ունի, խոհանոցին շատ լավ տիրապետում է, ես ասեմ, որ ինքը երբ որ գնում ենք միացյալ նահանգների յուրա խաղերի, ամեն անգամ Լևոնը ինչ որ մի հատ այդպես միջոցառում է կազմակերպում, հավաքում ենք տղաներից մեկի բակում, ու Լևոնը սկսում է ասած տարբեր, ու ասեմ, շատ համնախ շատ պատվիրում է, թե ինչ որ մի հատ եղ գնում ենք, համ շատ սարքում է, բայց ինքը ուտում է այսքան։ Չէ, բայց ինքը Լոս Անջելեսի այն ընկերներից է, այն որ գնում ես ու նշու քաբաբ խորոված ես, որը շատ ողջունելի է, այսինքն եթե կան համով բաներ միացյալ նահանգներում, ապա բոլոր համով ռեստորանների Մեքսիկի քարաջի բան, համով տենց են քիմքը, տենց սոյով ուտելիքների, դա գուրման, այո, գուրման, Մեքսիկի քարաջ, Մեքսիկի քարաջիկի դամար գժվում եմ, ապա շատ լավ է սարքում։ Լավ, մայիս ես ինչ է սարքելու ասում։ Ձուկ ու զիկ ձուկ սարքեմ։ Ես չեմ ասել ձուկ, բայց ինչ է։ Ձուկը։ Ձուկը ուտենք, մուկը։ Բայց նա կարելի է ձկանետ, որից է աղցան, չգիտեմ, ինչ։ Ահա, ձեները ասելով միած սալատ։ Ձուկը ձկանետ, վապշետը ռուսերեն է, չէ՞, ճիշտ ասում։ Բայց Կրասնադարը հիշում եք մենք։ Ձկանետ կարելի է կաղամբով սալատ, ուրեմն, ոչ թե ձվով սալատ։ Իսկ ձկանետ գինի պետքա։ Սալատ։ Ձկանետ գինի պետքա։ Սպիտակ գինին գնում ա։ Այո, գինին թողեք մեր վրա, մենք հովանավոր ունենք, գործընկեր ունենք։ Դե ուրեմն ես եմ հատկապես անելու, որ 200,000-նոց գինի վեկալենք ու այտենց չիմանանք ինչ անելու։ Ձեր հայացողության վրա է։ Մեր վերևն աստված կա, այդ բանով գնանք հիմա խանութ։ Վերևն աստված կա, լոսից էլ ընկերներ կան։ Շատ լավ, ես առաջարկում եմ, երբ թե բոլորս չգնանք, հա, Նորզով սուպերմարկետ։ Թող գնա շեֆ խոհարարը։ Այո, եւ վստաբար տանտերը։ Այո, մենք սպասենք այստեղ։ Ես օրինակ մտածում եմ, մենք կարենք նստենք մի երկու հատ բանման խաղանք, պատմած խաղանք, թող Լևոնը գնա, մենք զբաղվենք։ Հա, սուր են գնանք ան։ Հա, գնացեք առեք եկեք էլի։ Չէ, բայց նրան ամենայնիվ Լևոնը եւ ոչ։ Չէ, մենք ունենք վարորդ, Տիկո Արիլը։ Տիկ ջան, մի ոպե գաս, խնդրում եմ, մի ոպե արի, Տիկ ջան։ Չայլի խանութա պետք է լինի։ Հա, հեսա Լևոնը փող կտա, կամ Լևոնը կամ հետը։ Չէ, փողը տար։ Դավոնը փող կտա։ Լևոնը կա գնացեք առեք եկեք, էլի, շտապա, շտապա, էլի։ Լևոնի հետ գնացեք։ Տիկո ջան, արագի մեջ, հա։ Ուշանում եմ, որ դեպի ներկայացման։ Հա, ծա։ Գնացեք Նորզով։ Լևոն ջան, Նորզով։ Ուղակի դեպսո գնացինք։ Տիկոին բան կառնես, կոնֆետա բանա ճանապարհին, սնիկերսա, բաունտիա։ Գնանք, հա։ Արա միշտ դու ես իմ մասին մտա։ Արա ես քո կյանքին մերն եմ։ Այնտեղ կլինի, չէ՞, ձկան ֆիլե։ Պատրաստ ենք։ Այո։ Այո։ Ում մեքենայով են գնում։ Լևոնի։ Լևոնի մեքենա։ Ռաֆոյի։ Լևոնի, Լևոնի։ Ռաֆոյի։ Չէ, Լևոնի։ Ես մեքենա չունեմ ստեղ։ Ես էլ չունեմ, ախպեր։ Իմ մեքենայով են գնում, գնում ենք հիմա Նորզով։ Չէ, ասում ասես, որ չիմանան, գործերդ լավ է։ Հա, էլի արդեն։ Ո՞րն է ձեր մեքենան։ Ես գնում ենք հիմա Նորզով, որովհետև որքան որ ես տեղեկացված եմ այս քաղաքից, մի քիչ ավելի շատ երկար եմ ապրել քաղաքում, Լևոն ջան, Նորզովքում միշտ թարմ սնունդ է, թարմ ուտեստներ, կարող են գնալ Նորզով, կենտեղից էլ առևտուրն անենք միանգամից, քո ասած Լևոն, ես դու Երևանում տաքսիով եք տեղաշարժվում։ Չէ, ես ընկերներ ունեմ, որ գալի տանում բերում են։ Որտեղ իրանք է, որ գալիս են, ես ինձ տանում բերում են։ Միացյալ Նահանգների եւ Երևանի տարբերությունը երթևեկության։ Օ՜, եկեք չանդրադառնանք էլի այդ թեմային, որտեղ շատ վատ է։ Այնտեղ ավելի վատ է։ Այնտեղ շատ վատ է, շատ։ Սաղան համբեր են այնտեղ, բան։ Շտապում ենք մի։ Գնացինք, համեցեք, տղեկ ջան, գիտեք, նոր մեքենայը պետքա փողել դնեք մեջը, համեցեք։ Շատ լավ։ Բարով մաշեք։ Շնորհակալություն։ Տարոսը լինի Լևոնից։ Հեղափոխությունը ձեր վրա լավ է ազդել։ Ես միջ հեղափոխությունն եմ գնել մեքենան։ Գնացինք, պատրաստ ենք։ Գնացինք։
Ուղղակի դժվար է այստեղից ելնել, որովհետև գիտեք, մեր մոտ չեն զիջում ընդհանրապես։ Լևոն, իսկ Միացյալ Նահանգներում ինչպես է։ Երթևեկության մասին է խոսքը։ Չէ, ապրելու լի։ Կարծիքով օրենքը այն ձևի է աշխատում, աշխատում, գործում, այն ձև են մցրել մարդկանց մեջ, որ արդեն ինձ խոտի պես դու քշում ես, կարիք չունես էլ քշելու։ Ուշադրություն դարձրու, բաֆոն ամրագրողի գծը։ Հա, գծերի մեջ մնացիր, կարևորը է դա, ինքը իրան ճանապարհը գնում տանում, ես վերջերս GPS-ները շատ լավ աշխատում։ Կարող եմ ասել, մինչև անգամ հիմա Tesla-ի մոդելները այնպես կարաս քշել, առանց վարորդի էլ այնպես նստում ես, ինքը քեզ տանում է։ Ամեն ինչ շատ այնպես գծած է, էլի, այդ առումով ինքը երևում է, որ շատ հզոր պետություն է։ Լևոն, երբ է ցե կարող է միտք ցակել ձեզ մոտ վերադառնալ Հայաստանապելով։ Երբևից են չասեմ, իմ մոտ արդեն միտք ցակած կա, որ ես պետք է վերադառնամ, եթե ոչ տենց ինչ որ մշտական գոնե տարվա մեջ հետիպես մի 6 ամիս էստեղ, 6 ամիս ընդդեղ։ Հաղորդման այս հատվածում մենք միշտ հետևյալ հարցն ենք տալիս, ինչը կարելի է Հայաստանում փոխել, Երևանում, որպեսզի մարդկանց այսպես կյանքը էլ ավելի դյուրին դառնա, հեշտանա, որ մարդիկ ավելի այսպես, հա, Միացյալ Նահանգների օրինակով, հա, միգուցե կան, գիտեք ինչ է, մի քիչ երևույթներ, որը կարելի է տեղափոխել լավ երևույթներով։ Իմ կարծիքով մեծամտություն կլինի իմ կողմից այնպես ասել, ինչը կարելի է փոխել, շատ բան կա փոխելու, բայց ասենք ես կարամ այսպես պատասխանեմ, ամեն մեկս յուրաքանչյուր հայ ինքը իրան իր մեջ որ փոփոխությունը անի դեպի դրական որևէ մի բանի, այդ փոփոխությունը արդեն կերևա քաղաքի մեջ։ Ամեն մեկը իր մեջ փոխի մի բան։ Մեկը անհամբեր է, համբերատար դառնա, մեկը զիջող չի, զիջող դառնա, մեկը օգնող չի, օգնի մեկին, այնտեղ կամաց-կամաց ամեն մեկը իրանով։ Մեկը շատ փողոնի թող տոկոսով տա մարդիկ ապրեն։ Դե դա էլ ճիշտ չի։ 87%-ով ապրեն։ Այդ տոկոսը դառնում է հետո ավելի շատ տոկոս, հետո պարտք, հետո պարտքը մեծանում է ու տենց ասենք անվերջանալի է։ Լավ ասենց, մենք սենց տարբերվել ենք բոլորից, սենց մեզ լավ է մեր երկիրը, դուք ձեր ամերիկաներում, մենք մեր երկրում լավ աղբեր, լավ է, մենք մեր երկիրը ասում, բայց սենց որ տենց պետք է լինում, ասում ես, չէ՞, ամերիկայից աղբեր օգնեք։ Խոսա դե։ Ես ձեր դեմդ իսկականից փոքր։ Այո, լյով ջան, արա քտներից էդ գա էդի մաղարածը, որ ես ձեր համար ամեն անգամ երբ որ գնում եմ Միացյալ Նահանգներ, Սուրեն ջան։ Այո։ Ուրեմն նայեք, ես քանի որ հիմա անկեղծության ժամը, ես մի քիչ էլ անկեղծ եմ։ Ասենք ասել լոբի են կերծում։ Տանում են, ես շատ եմ որտեղից հիշում եմ բուտկի, բուրիտոն են լոբի են կերծնում։ Արա իրեն գալիս են, մենք օբյեկտ ենք փագում, սաունաներ ենք փագում, սիսը, մասիսը։ Ոչինչ, բայց որ ձեր այդ փագած օբյեկտի գումարը մեր մոտ մի բաժակ Starbucks-ի կոֆե։ Օրը լավ էլի, Լևոն ջան, դե ձեր եկին եղել ենք, տեսել ենք, դե գիտեք մի տենց սարկեք ձեր երկիր ու իզեվապեն։ Ծառերից կախածա դոլարն են, ապա ձենները տակտեղից է գալիս, հավը տանեմ, ախր։ Հա դե տակտեղ է, Լոս Անջելեսը բավական է տակտեղ։ Բայց չէ, տղաները լավ են դիմավորում, լավ։ Բալուս։ Լավ են դիմավորում։ Բայց ձեր մոտ միտք ցակեց, ինչ կարել է, ինչը կարել է Երևանում փոխել Հայաստանում։ Սուրեն ջան, ես Լևոնի հետ համակարծիք կլինեմ ու կասեմ, իրոք, եթե մենք ամեն մեկս փորձենք ինքներս մեր մեջ ինչ-որ մի բան փոխել, անկերտ, ես նա ինչքան էլ որ ասում են մարդկանց, մարդիկ դարձել են ժպտերես են դարձել, մի տեսակ մեր ազգի մեջ մի քիչ չարությունն է շատացել։ Թե սոց նախանձը չարությունը այդ սոս ցանցերում կնանիքի հայոյանքները, այ չգիտեմ, իրոք դա արդեն վերջիվերջո երեխաներ են կարդում, այսօր երեխային չես կարող էլի սոս ցանցերից կտրես, եթե դու տանը չթողես, նա դպրոցում գոնե իր ընկերոջ հեռախոսով կմտնի սոս ցանց ու հայոյանքները, չգիտեմ, ո՞մա պետք այդքան ամեն օր սոս ցանցերում ինչ-որ մի քանի լայք հավաքելու համար դնեն, չգիտեմ, վթարներ ցույց տան, դիակներ ցույց տան, հա, հասկացանք, սիրուն չի, գերեզիք չի։ Դա բաներից խոսենք, հիմա արդեն ասում եմ։ Լցված է կներես, ցավը տանեմ։ Ես պետք է արդեն փողոցի վրա գտնվող նոր զովքին մոտեցեք, եթե կարելի է, եւ տեսնենք, թե ինչ գնումներ պիտի կատարենք, լավ։ Դուք խնդիր ու դուք ընդհանրապես ուրեն ջան խնդիր չունեք։ Ոչ միայն այսօր, այլ ընդհանրապես։ Այդ ձեզ ասում է Լևոնը։ Ես եմ ասում, այդ ես ձեզ եմ ասում։ Դե ի՞նչ, Լևոն ջան, մենք եկանք նոր զովք, կգնանք հիմա արդեն կառնենք քո ասած ձուկը։ Խնդրեմ, գնացինք։ Բանջարեղենը ու տեսնենք, թե ինչա լինում։ Գնացինք։ Լևոն ջան, ուզում ես սայլակ վերցրու, որովհետև դա փոքր է։ Համար պետք է Ամերիկայից եկա, Գյուրգյուր լսրա, էլ։
Այո։ Լևոն ջան, սա կաղամն է։ Ամենս կաղամբեր հարկավոր։ Այո։ Լևոն, եւ նաեւ ինձ հետաքրիր է, վստահաբար արդեն հասցրել եք մի քանի սուպերմարկետ մտնել Հայաստանում։ Այո։ Ինչով է տարբերվում Միացյալ Նահանգներից։ Արդյոք ավելի առաջ ենք, թե Նորից եմ ասում, չեմ ուզում ասեմ առաջ կամ հետևի ինչ-որ հարց չկա, բայց ամերիկացիները իրանք սովորաբար ամենա անալիտիկս ժողովուրդն են, ամեն ինչի անալիտիկսը անում են, ասենք հարց ու փորձեր են անում, եթե սուպերմարկետ ես մտնում, քշի դու, եթե սուպերմարկետ ես մտնում, ամենակարևոր բաները միշտ ամենահեռվում են գտնվում, այսինքն ասենք կաթը, ձուն, կարաքը, ինչ որ անհրաժեշտ է, միշտ ամենահեռվում են։ Իմաստը որն է, որ դու հետում ես ամենահետևը դրանք վերկալես, հետ գալուց լիքը զրտու զիբիլ հավքես հետը, խանութից առնես, էլի։ Դա բանջարեղենի բաժնում ինչ է մեզ հարկավոր։ Բանջարեղենի բաժնում մեզ կանաչեր։ Անցանք արդեն։ Դա միգուցե խնդրենք մեզ մոտեցնեն։ Հա, հազար ներողություն, մեզ։ Այդ Լևոն, Միացյալ Նահանգներում այսպիսի ծառայություն չկա։ Չէ, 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 չէ։ Անդեր շատ սուպեր սերվիսի չկա, գործուն չունի։ Միացյալ Նահանգներում դրանք Թրամփը գիտես ինչ արել ժողովրդին, կերերը։ Ձետ ունենք տանը։ Ձետ ունենք տանը մենք, կարակ, կարակը մեզ անհրաժեշտ, ահա։ Կարակը ստեղ է, Լևոն։ Բայց Լևոն, ես կարծում եմ մոտենանք ձկան բաժին, ձուկ ընտրենք, մաներ մուներ գնումները դուք կանեք, մենք սպասենք դրամարկի մոտ, լավ։ Գնացինք ձուկ առնելու։ Բարևձեզ։ Ո՞նց եք։ Ես են ձկները, բարևձեզ։ Ո՞ս լեզվի, օրո։ Ույ։ Դամիզը։ Ձուկը որտեղ է։ Լողավազանի մեջ։ Օ, հելո։ Իդեպ Լևոն ինքն է այդ կարող եք բռնել, այդ ծառայությունն է կա։ Շատ բարի։ Դուք ինքներդ ընտրեք եւ բռնեք ձուկ։ Երևի 2-3, հա։ 3 հատ ձուկ մեզ կտակ։ Քաշը կարևոր է։ 3 հատ ձույց ցույց կտամ քեզ։ Կարևոր չի այդքան, այսպես։ Լևոն ջան, գոհ միսել առնես, միացես, այսենց շշին քաշես, այսենց սպրիտում ես վերցնես։ Աղալ չունենք մեր բաժնում։ Դա տեսար, իսկ Հայաստանում ախպերս մենք տենց բան չենք ասում։ Հիմա ուշադիր նայեք, թե ոնց են սպանում կենթանի ձկանը։ Ժամանակներն են փոխվել, բան չի փոխվել։ Ռաֆայել Լևոն, մենք սպասում ենք ձեզ դրամարկի մոտ։ Իսկ հաշիվով ապագելու՞մ։ Մենք։ Շո։ Կորոշենք դրամարկի մոտ։ Հա, ես որպես գողատ մեր տան համար միսել վերցնեմ, որտեղ պապան մի սահավոր սիրում է, էլի։ Խնդրեմ։ Դրա համար եմ ուզում հասկանալ։ Լևոնն ապագում է։ Կարո՞ղ եմ միս։ Չէ, ես պետքա ձկան դրամարկենք։ Ես հիմա առողջ օրգանիկ սնունդ եմ ուտում, ձուկ, գինի ու տենց շատ շատ բարի։ Մենք գինի ունենք, չէ՞։ Այո։ Այո։ Գինի ունենք, ձեթ ունենք։ Բոսեն, ասա որ մեզի գինի աբեր։ Մայոնեզ ունենք։ Այո։ Շատ բարի։ Մեզ մնում իմ մաներ մուներ մի քանի բաներ առնել։ Մի քանի օկեյ ենք, բայց 8 օրն ենք շատանան, վստահ եմ, կգան ռեժիսորը բանը։ Միշտ վերջում են գալի, ֆիլմի վախտել էր այտենց։ Կինո նկարում ենք Սուրեն ջան, մենք ընկերներով հավաքում ենք, նկարում ենք, գորը վերջում գալիս էր, ուղղակի միացնում էր, նայում էր, ասում էր լավ, ու գնում են նորից ինքիա սնվել։ Շատ լավ, մենք դրամարկի մոտ ենք։ Շատ բարի։ Ահա։ Էս կաստրուլյան, Սուրեն ջան, ինչպես տեսնում եք, Միացյալ Նահանգներում կաստրուլյա չունեն, հետո այնց երկրին են գովում, եկել են այդտեղից կաստրուլյա են առնում տանը։ Ես վերեմ թողելու։ Ու նայեք, էս ամերիկացիկին նայեք, միջև հացը բերում հասցնում ես, այսինքն կեսը ուտում են։ Դրա համար էլ Ամերիկայից միջև մեզ 100 ուղարկում են, 30 պահում է, 70 ազդում։ Միացյալ Նահանգներում կացաներ կան, ուղղակի շատ թանկ են։ Դա շատ, այնտեղ ամեն ինչն է թանկ։ Այնտեղ նույնիսկ մարդ մարդում որ ուզում է բարևի, թանկ է։ Ես էլ խնդրում եմ մի հատ բան։ Սայլակ եմ քեզ։ Կաղամ։ Հայկական կաղամ։ Պեչի, ես կվճարեմ։ Դե հա, դու պիտի վճարես։ Վճարելը մենք ենք առաջարկում։ Չէ, չէ, Սուրեն ջան։ Սուրեն ջան, մենք։ Ես քանի որ ուր էր, բանը, բերանները փակեմ, էլի, ինչքան ամ։ 2310 գրամ։ Նայ, էլի ես եմ վճարում, թող բոլորն իմանան, ես իրանք բոլոր հաշիվները ստեղ փակում եմ։ Իրանց բոլոր հաշիվները ես եմ փակում ստեղ, ես այստեղ եմ։ Իրանց բոլոր հաշիվները։ Շնորհակալություն։ Սուրեն ջան, տեսար, չէ՞, որ Հայաստանի Հանրապետության դերասանեն ավելի շատ են աշխատում, կամ Միացյալ Նահանգների։ Այդ իր ամբողջ ամսվա աշխատավարձն է, ախր։ Ու ամեն օր սենց։ Գնացինք։ Գնացինք, շնորհակալություն։
Այժմ մենք գտնվում ենք Դավիթի եւ Լևոնի բնակարանում, որտեղ ինչպես եւ ցանկացել են Դավիթը եւ Սյունը, մենք պետք է պատրաստենք ձուկ, ճիշտ մենք ո՞րն է, նրանք պետք է պատրաստեն ձուկ, իսկ մենք բոլորս վայելենք, մոտենանք խանութի սեղանին եւ տեսնենք ինչ է կատարվում։ Նրանք այժմ զրուցում են այստեղ, չխանգարենք շատ կարևոր խոսակցությունը։ Շատ կարևոր, շատ կարևոր։ Շարունակում ենք։ Լևոնը այստեղ։ Լևոն ջան, ես ի՞նչ ես արել, ախպեր։ Լևոն, ես ի՞նչ ես արել, ախ։ Ամեն վարկյան միտեղ մի բան թափում է, ես է հավաքում եմ հետո։ Դու հավաքում ես, ես ինչքան էլ հերու եմ խոհանոցից, բայց կարծում եմ, որ կալակը պետքա ամբողջությամբ բոլեր նոր ձուկը դնեին։ Կալակը ի՞նչ ես արել, արա։ Կալակը։ Ես ընտրում եմ չխանգարել։ Լևոն, ասա, դու ես մի հատ լավա։ Ես ալվամ ծատավեց, ես լվամ։ Վերցում ես անգլիական առաջիները եւ սկսում ես մանր կտրատել այս սեղանի վրա, որովհետեւ մենք տախտակ չունենք, բայց մաքուր սեղան ունենք։ Բոլորս ենթարկվում ենք Լևոնին։ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ինչպես տեսնում եք, մենք աչի փոխվել են, ենք սարքելու։ Զուկը մի քիչ կարակ ես անում, թողում ես վրան աղով, ինքը արդեն իրան մի քիչ ուտի, մենք գինի ունենք, չէ, հովանավոր ունենք։ Լևոն, խնդրեմ, ես լվացի։ Ես ինչքան զիբիլ եմ։ Լևոն, այստեղ կտրատեմ ես, Լևոն։ Արամ ջան, ես սմետանը լստում ես սրան։ Լևոն ասաց, Արամ ջան, մի սմետանը այնտեղ դու։ Ինքան ջրի կանցում ես անքան ես ծեր։ Ձեր հետերից ենքան զիբիլ եք։ Արամ Պետրոսյան, իսկ դուք դառնում եք սուի հասցնի։ Այսքան մասը խնդրում եմ կտրի քցի, հանգած այդ մեջ չդնես խոտը։ Արեք, ձեզ նկարահանում են։ Ես մի հատ ջուր խմեմ։ Ես թթվացել այդ ընթացքում։ Լևոն, ի՞նչ գինի է հարկավոր, սպիտակ։ Սպիտակ գինի, եթե կարելի է։ Այո։ Դա ամբողջ շիշն է հարկավոր։ Ոչ։ Ուտես մի կամ ոչ։ Անի յարթ ընկերության կողմից տրամադրած մեծո առաքելի գինի, ունեմ դալում, մենք գինի բացելիք ունենք, թե ոչ։ Ճիշտ ասած, մեր տանը չեմ կարծում գինի բացելիք։ Ապե պետք է գնանք ձեր իսկական տունը, որտեղ որ մենք քենք մի օրով էսի վեր կանենք։ Բայց ես մտել եմ YouTube-ով, իշխում մի հատ ձեր կա, որ կոշիկով են բացում, կարողա փորձենք այսօր դա։ Կլինի այսօր չփորձեք։ Այդ դու կարակի իսկականից անեք YouTube-ով։ Մենք փորձենք հենա։ Բայց կոշիկ։ Պարոն Պետրոսյան, ինչքան կտրատեմ, ինչքան դառնակ։ Բաներ, մաներ բոլորը կտրատի, սաղ պետք է։ Ես հենա մի հատ մտածեմ սրանով։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Այժմ ես անում եմ ամենապատասխանատու աշխատանքը այս ողջ այսօր խոհանոցային Երուսաղեմի մեջ, ես խառնում եմ ուղակի թթվասերը, ոչ թե պատրաստում եմ այլ, ոչ, ես ուղակի թթվասերը լցել եմ ափսեի մեջ եւ խառնում եմ այն գործ, որը հարիր է միայն պրոֆեսիոնալներին։ Արամ, իսկ սպասվելիք ֆիլմում ի՞նչ դերակատարում ունեք։ Սպասվելիք ֆիլմում ես մի տղա եմ, որը ունի երազանք հարստանալու, քանի որ ինքը ուղակի աղբահանող զիբիլշիկ, այսպես ասած, արդիական թեմա։ Արդիական բավականին թեմա։ Ունի բարձագույն կրթություն, բայց ունի ձգտումներ հասնելու ինչ-որ բարձունքների, ունի նպատակներ, շատ նպատակասլաց երիտասարդ է եւ օրից մեկ օր որոշում է անել մի բան, որը ողջ կյանքում չի արել, այսինքն փորձել։ Լևոն, շարունակենք, ես խնդրում եմ մեկնաբանելով, լավ, եւ դեմքով մեզ ի՞նչ է կանոն։ Մեր ինչով կներեք դեմքով մեզ։ Դեմքով ձեզ։ Դեմքով դեպի մաման։ Ուրեմն այս բանը դեցեզա։ Մենք ձկան մասին խոսենք, հա՞։ Թե կինոյի մասին էիք հարցնում, որն էր։ Նախ ձկան մասին։ Ուրեմն կինոն դնում ես թավայի մեջ։ Շատ սխալացի։ Ես կանաչին մանդրատրացի։ Դու մանդրատրեցիր կանաչին, ձուկը ինքը սովորաբար սալմոնով են սարքում այս ձուկի տեսակը։ Ինքը սկամպիո տալինում ընդհանրապես։ Ինչ փորձի դու ոս ունես ասա, ես թարգմանեմ, ինչ ես ասում։ What you want to say to people of Armenia? I want to say that this is ever going to be good. Նա ասում է, որ սա լավ է լինելու։ Ինչ What the kind of fish you It's a secret. Չեմ կարող բացատրել։ Այդ մի բանը չեմ կարող բացատրել, թե ինչ գախնի մթերքներ պետք է օգտագործեմ, ասենք ինչ որ տեսնում եք, դա հա նորմալ է, բայց բաներ կա, որ չպետք է ասեմ, դու քֆրաս ես կոմ կասեմ այդ մոմենտը անելուց, էլի։ Ես ինչ եմ անում ժամը։ Դու այնքան որ ջրի կասում ես, այնքան է սմետանից ես խառնում, ինչեւ լավ։ Ես ամ անդրադրեցի։ Ամերիկական բաներ ես ասում, ես ճանկում ես։ Դու մանդատրեցի ապրես։ Ես խառնես ջրի կասում ես։ Ես կանաչին, քանի որ բանը կանաչին սաղլան հենց է խառնում, ես հոկտեմբերից կանաչին մանդատրեցի։ Շատ այդքան լավ, լստում ենք հենց մեջը։ Ամենակարևորը դա է։ Ու թողում ենք, որ կանաչի հոտով, ջրով, իրա
բուրմունքով, այդ մի մասն էլ թող որ վերջում լսենք։ Լևոն, բայց ես որքանով որ հիշում եմ 3 ձուկ են գնել, չէ՞, այդտեղ 3 ձուկն էլ տեղավորվել են։ Չէ, 2։ 2։ Այն մեկը, ինչպես ասում են, հալաֆ արեցին։ Այն մեկը, այն մեկը ուղղակի նպատակ ուներ, ասենք մի մորթի։ Ես 2 հատ ուզեցի, որովհետև ինձ կարծիքով այսքանից 2 հատը ճիշտ է, պետք է սեյվ անել ձկներին եւ կենթանիներին եւ դա կարևոր բան է։ Միայն սպանել նրան, որը որ պետք է ուտել, այդքան։ Ֆիլմում ձեր դերակատարումը։ Իմ դերակատարումը կազմակերպիչ ընկերներից մեկն է, այդ տղաներից մեկն է, որը որ Արամի նախկին ընկերն է։ Մենք ծանոթանում ենք, այսինքն տեսնում ենք իրար երկար տարիներ հետո եւ այդուհետեւ չեմ ուզում բացահայտեմ բոլոր գաղտնիքները ֆիլմի, որտեվ շատ կարևոր կետեր կա։ Մանկության ընկեր, որին չեմ տեսել շատ վաղուց եւ տեսնելուց հետո նա որոշում է ինձ առաջարկում է մի բան, որից ես չեմ հրաժարվում, որովհետեւ ինքս ունեմ նման ցանկություն։ Մի խոսքով ինձ գցում է կրակը, ամբողջ արկածները ֆիլմի սկսում են այնց առաջարկից հետո, որ ինձ անում է Լևոնի կերպարը։ Մի դեպե։ Ապրես, Ռաֆո ջան։ Այսինքն միշտ կազմակերպված է այս օջախում ամեն ինչ, մեկը մաքրում է, մյուսը դե ապեր մի օրը վերցրած տունը, բանանենք անդրադ։ Բացեցի դուքին։ Լևոն էս են հայաբարի որ ուղակի դես գինին կոշիկի մեջ է։ Չի բավարար։ Գինին կոշիկի մեջ խալուտատն ենք լցնում են։ Լևոն ջան, էս առնեցի դարձավ արդեն քան։ Լավ ջան, ապրես ինձ էլ ուզում եմ։ Զուգարանն էլ մաքրեմ։ Սոյաս լցնում եմ։ Ահա սոյա եմ լցնում, թողանեմ թողում։ Սոսմանա, մի օսով սոյա։ Ինչ չեմ ասում։ Լևոն ջան, ես կոմարի թող տեստեն ինչ ենք անում։ Հա, այնուհետև վերցնենք սոյայի Ատամերը մի արա, չնայած քո երկու ադամնաբույժը, ոչինչ, դու կարող ես։ Էս ինչքան եմ ասում մոտավորապես։ Լից ու սնդ։ Հա, ընթացքում մի տարի եք քննում, ես ասում եմ, բայց կամ ասա, ինչքան ասա։ Հələ որ պահի։ Լևոն, հա ջան, այսօր մեզ համար նորույթ է։ Ես էլ ճիշտ ասացի, ես ինձ համար հերիք չի լո։ Լևոն ամեն ինչի մեջ է սոյա խառնում, ես վերջից նկատել եմ, ամեն ինչ սոյայով է։ Սա աղի փոխարեն է, թե հատուկ նպատակ ունի։ Ինքը հատուկ նպատակ ունի։ Մի քիչ չոր ռեհան ենք վերցնում եւ Լևոն, որտեղից ձեզ այս խոհարարական ունակությունները։ Պատկերացրեք, ես 19 տարեկանից մինչև 24 տարեկան Լոս Անջելեսում աշխատել եմ հայտնի, շատ հայտնի անուշ ռեստորանում, այնտեղ հարսանեկան սրահեր, որպես խոհարար։ Դեր, իմացանք ես սրկում ասի։ Ես խոհարար եմ, բայց լուրջ ես։ Հա, էլի ես արա։ 38 տեսակի գործ եմ փոխել Ամերիկայում, եւ 38 տեսակի գործ եմ արել, հաշվել եմ հատ-հատ։ Խնդրում եմ, թվարկեր, հետո էս տարի դա ինչ ես արա։ Ան մեջից մի 30 հատը, ասենք թվարկելու չի։ Մնացածը դե ոնց որ ասած խոպանա էլի գնում ես եւ անում ես այն ինչ որ պետք է անես որ ապրես փող աշխատես փող աշխատես Բարք ասու այդ ամեն ինչից կարողացել եմ տարբեր էքսպերիենսներ ձեռք բերել տարբեր մասնագիտություններ սովորել բայց սիրելի մասնագիտությունը ամենասիրելի մասնագիտությունը ինչպես միշտ մնում է շոու բիզնեսը դերասանությունը գրելը երգելը եւ այն եւ այլն որտեվ ուրախանցնում ու դա արդեն իծնե մեջից է Շատ ծաղալու կլեմ, ասել ամենասիրած մասնագիտությունը կարո ձևն է, հետո իմանանք որ դու ամեն շոր ես կարում։ Կմեռնի։ Լևոն, մենք կաղամբ ենք։ Շորջան կարում, բայց ես շոր ծախել եմ։ Ինչ է այստեղ տեղի ունեցել, խնդրեմ։ Էսի կաղամբը պարզապես կտրատեցինք, լցրեցինք մի քիչ ձետ, կարմիր բիբար, մի քիչ ուզում ենք սենց խառնել։ Դու ես խառնում, մի բան ես անեմ, որ հետո Կիրակոսյան գողոչը նայ ասի, բա դու խիր գնաց։ Ստեղները սաստինը մեկ։ Շատ պետք չի էսի իրան խառնել, որտեղ վերջում համեմունքներն եմ լսել, նոր խառնեմ, դնեմ սեղանին, էլի։ Հասկացա։ Ինքան որ ձայթի։ Եվ մի քիչ է պատվիկում ասեն, էլի ինչ ես գողացի Ամերիկայում։ Ինչ եմ գողացել։ Չէ, ավելի շատ երևի Ռաֆայել անդրադառնանք ձեզ ձեր մասնակցությունը ֆիլմում։ Հազար ներողություն։ Իմ մասնակցությունը ֆիլմում, ինչպես որ արդեն մասնակցությունը։ Մասնակցությունը ֆիլմում։ Համարեգոն, ինչպես որ տղաները ասին, իհարկե շոր նպատակը շորջ հավաքում են եւ ուզում են ազդիմ գողություն անել, որպեսզի հետո կարողան ազդիմ ճանապարհով հանգստանալ, ես լրիվ այլ լինում ա, չէ՞, բոլորիս կյանքում են մի հատ ինչ որ մեկը, որ այտենց ուղակի գալիս եւ մտնում է այդ խմբի մեջ։ Ես այտենց ուղակի ոնց որ ընկերների խոսակցությունը լսում եմ, լրիվ անծանոթ մեկը գալիս եմ եւ հասկանալ է, լավ, ինչի համար կա էլեգալ ֆիլմը դիտել։ Համարում եմ ցավը տան
Ֆիլմը կարելի է դիտել նախ ինչի համար, որովհետև ինքը ժամանցային ֆիլմ է, հետաքրքիր ֆիլմ է եւ ինձ թվում է յուրաքանչյուր հանդիսատես ինքը իր հետ իշու մի բան կարող է քաղել եւ տանել մտածելու տեղիք տա մտածել դինաց չի ուզի որ իշու մեկը ազնիվ ճանապարհով գողություն անելով հարստանար ամենայն դեպս ո՞նեք լիցկաթապի ու կգնա տուն դա ո՞վ է տղաներ ձեզ մեջ գինուց հասկանում բան Լևոնը ես կասեի չէ ես Արամն Արամն էլ հասկանում Արամը հա Մեսո ակելի ի՞նչ ա եղել գինին սպիտակ ես հիմա տենակ ես խաղի տունը բարկա ունեն բաժակա հա գինու բաժակ գինու բաժակ չկա բայց դա խնդրեմ հա ձեր ի՞նչ կա ի՞նչ կա սրանով կարող է մի բան կարող է մի բան կա բայց այդ խցանը այտենց մցել եք մեջը այո որովհետև խցանը հան չկա այտենց արդեն վատա էլի իմպրով էին կարել էլի ուղղակի հա տղեք ստեղ որ դուք բան եք դրել սես մնացել է սա լավ չի մի րոպե Դավիթ Այն նոր դրեցին գրաֆո ջան։ Նոր եք դրել։ Այո։ Որդու գիշ եք ապել, էսի նոր տարում գիտես 750 գրամ է կիլոն։ Բավականին փափուկ համ ունի։ Քիմքին հաճելի։ Այո, քիմքին հաճելի եւ կարելի այն խմել գինու հետ մի զկան հետ միանշանակ։ Համեղ է, չէ՞։ Գինի ա։ Խնդրում եմ։ Մի րոպե, մի րոպե։ Ինչ որ գործողություններ տեղի ունեցան, որը մենք բաց թողեցինք։ Լևոն, խնդրում եմ։ Գործողություն, այս պարզապես մի քիչ լիմոն լցրեցի մեջը։ Կիտրոն, հյութ։ Կիտրոն, հյութ։ Կիտրոնի, հա։ Էս ավելի շատ ավելուկով ճաշի ա։ Հիմա այս գինին։ Թող, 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 թող։ Մի քիչ մեջ է սրա։ Սրա մեջ։ Հա, գնացեք, որ կամերա ներևա էլի, փակում եք դեմ։ Ինչ կա, մոնտարապես դու ասա։ Լից դու ես կասեմ։ Աբսուրդ չի ես գինին լցնում ես քեզ բանի մեջ։ Չէ, լավ է, հերիքա։ Կխմենք էնա։ Դու որ խմեցիր շատ դառնել։ Հայկական լցված սպիտակ գինի է։ Բառը չէ, ընդհանրապես։ Բացեք դաշտավայր, գույնը մուգ ծորենի, համը։ Էդ ավելացնում ես էդ, էլ։ Նշի ելևեջներով շատ հետաքրքիր։ Հիմա ասեք, ինչ է կան։ Հիմա ինչ ես անում, Լևոն։ Մենք լցնում ենք ես մեր պատրաստած ռեանը սոյան եւ գինին։ Փորացավի դեղա սարքում։ Եսի ես բայց գիտես, չէ՞ որ այսօր ներկայացման եմ Լևոն, ես եթե համտեսել ես, ես կարող եմ ասել։ Եվ այսօր պարզ կլինի, այսօր պարզ կլինի։ Այսօր մենք առաջին անգամ ենք փորձում, թե Լևոն, սա ինչ որ մի հատ Մեքսիկի տվել ես, հիմա ինքը չկա։ Ժամանակին է դրա համար գործից ավելը։ Գաղտնիկներ է բացում։ Այս կերակուրը ես վերջին անգամ պատրաստել եմ 20 տարի առաջ։ Այդ օրը ռեստորանից հետո ինձ հանեցին, այդպես էլ ասում։ Լավ, Դավիթ, մի փոքր կպատմեք ձեր շոուի գործունեության մասին այս պահին, միացյալ նահանգներում որքանով եք ակտիվ եւ արդյոք ինչ հաճախականությամբ եք ելույթ ունենում այնտեղ։ Դե, սպասում ենք արդեն պատրաստում ենք մեր 20-ամյակին, 97 թվականից արդեն գոյություն ունի դեմքշոն, բայց արդեն պատրաստ ենք 20-ամյակին։ Ինչ է, ինչ է եղել Ռաֆո ջան։ Բանը չէ։ Անցյալ անգամ Ռաֆոն իմիջայլոց եկավ մասնակցեց մեր դեմ շոուին։ Դրանից հետո ահագին, ինչ-որ ասած, ամբավ ունեցավ։ Հաճել։ Դրանից հետո ահագին աճել եմ, տղեկ հետ ճանաչում եմ, ահագին աճել։ Մի խոսքով, պատրաստում ենք համերգները, կազմակերպում ենք տարեկան մեր մոտ ընդհանուր առմամբ, որովհետև մի քիչ դժվար է առօրյա կյանքից կտրվել, ստեղծագործել եւ փորձեր անել եւ այլն եւ այլն նամանամատ, որ մենք անում ենք մաքսիմալ ուզում ենք ավելի որակյալ լինի, շոու լինի, ոչ թե ուղղակի այտենց ստենդափ երեկո չի լինում ընդհանուր առմամբ։ Հա։ Խումբը նույն կազմով է, ինչպես։ Խումբը նույն կազմով է, գնալով ավելի շատացել է, կարամ ասեմ։ Այսպես։ Անլուրջ է, հա։ Անլուրջ, անլուրջ վերաբերվում է, մարդ դրա համար չեն գուզում էլ իրան հրավիրենք։ Ուր։ Միջալոցը ես եմ ասել, հասած կլինեիք, որ Գորգ Իրակոսյանն էր նույնիսկ նշել, որ էլ ես չեմ աշխատի Ռաֆայել Իրանոսյանի հետ նման դեպքերի պատճառով, որովհետև անընդհատ խանգարում է, անընդհատ։ Լևոն, ու հասանք, ի՞նչ ենք անել հիմա։ Մենք համարյա թե հասնենք ավարտին, տղաներին կխնդրեմ, որ սեղանի ամանները դնեն։ Օ, սպասքը։ Նայեք, շատ կարևոր կետ է։ Լիովը լռություն, երբ որ սալատը սարքում, սա իմ մամայից եմ սովորել, որ մի փոքր շաքարը ինքը լրիվ ուրիշ տեսակի համատալի, այսինքն ինքը քաղցրություն չի տալու, բայց ուտելու է այդ բոլոր մնացած էքստրա համեմունքային այդ ծակող կետերը, որը որ լիմոնն է անում, աղն է անում, շաքարը ինքը օգնում է դրան, ինքը ճիշտ օրնեք Լևոն ջան։ Այսինքն ճիշտ հասկացա, շաքարը լցնում ես, որպեսզի լիմոնի համը չառնես։ Լիմոնը զգաս, բայց լիմոնի սուրությունը չառնես։ Եթե ուղղակի լիմոն չանենք,
Չէ, առանց լիմոնի փոշի կարանք։ Կարանք լվացքի փոշի լցնենք, ոչ մի բան չառնի։ Արամ վերջես անընդհատ ես հետևում եմ ձեր Facebook-յան էջին եւ տեսնում եմ հեծանի գործ։ Ինչո՞ւմն է բան։ Հա, կատես բանկը ներեք տղաներ, շատ կարևոր մի թեմա։ Ես արդեն մոտարպես 2 տարուց ավել եմ զբաղվում եմ նո սիրողական լողով, հեծանողով։ Սկզբից քշում եի ուղղակի mountain bike, ինչպես ասում են, բայց ինձ իմ ընկերները խորհուրդ տվեցին անցնել արդեն ճանապարհային խճուղիային հեծանիվի, եւ ես հասկացա, որ սա իմ կյանքի երկրորդ ոնց որ ճյուղ է բացում եւ Երևանը հարմար է ձեզ համար հեծանիվ։ Ոչ, Երևանում հնարավոր չէ քշել դրանով, փորձում եմ քշել Երևանից դուրս, այսինքն դեպի կողքի մոտակա քաղաքներ։ Ամենաերկար ճանապարհը, որ հաղթարել եմ, ամենաերկար ճանապարհը Երևան-Ջերմուկ ճանապարհն է։ Ամենաերկար եւ դաժան ճանապարհ, շատ քանի ժամ տևեց։ Մոտավորապես 5.5-6 ժամ։ Ու շատ սխալոր էինք դուրս եկել, ահավոր շոք էր դեռ եւ երասխի դքերի վրա մի պահ ջուրը վերջացել էր մեր մոտի ու ապա պանիկա էր սկսվում։ Բայց հետաքրքիր է, հետաքրքիր է։ Այսինքն ով որ սիրում է հեծանիվ քշել, ովքեր ուզում են փորձել հեծանիվ քշել, անպայման խորհուրդ եմ տալիս անցնել հենց նման հեծանիվների ու մի հատ բացահայտել Հայաստանը հեծանիվներով։ Այդ լրիվ ուրիշ բան է, այսինքն ինչ մեքենա է, ինչ հեծանիվներով, էլի։ Եվ լուրեր եմ պատտվում, որ ձեր հեծանիվը Հայաստանում ամենաթանկարժեք հեծանիվն է, այդպես է։ Չէ, տենց չէ, տենց չէ, Ռաֆոն ասած կնի, ասած որ դեռ նախանձում է, Ռաֆայել ասած։ Էժան չի, բայց ամենաթանկը չի, ամենաթանկը չի բնականաբար։ Լևոն անընդհատ ինչ որ բաներ եք ավելացնում ձկան մեջ, եւ չեք մեկնաբանում։ Սուրեն ջան, ուղղակի ինչ գտնում ենք, այդ ավելացնում ենք, նաեշի որ ասում։ Ինչն ասած, Ռաֆոն շատ ճիշտ ասաց։ Իմ խոհանոցում աշխատելու ամենասիրած բանը իմպրովիզացիա անելն է։ Եվ ինչ որ գտնում ես, դա էլ ավելացում ես, մի խոսքով էտա, գաղտնիք չկա։ Սպիրտը բրդնում ավելի։ Բայց քաղցը հուսամ չեք ավելացել ձկան մեջ։ Չէ, ձկան մեջ ոչ։ Էսի մեր սալատն է, աղցանը։ Աղցանը պատրաստնա։ Ընտրում եմ հայերեն խոսի դեպքում։ Շատ լավ, եւ ձուկը պատրաստ կլինի, ինչպես եք հասկանում, որ ձուկը պատրաստ։ Երբ որ տեստում ենք արդեն ձուկը սենց է անում, ուրեմն նշանակում է պատրաստ։ Լևոն, ձուկը պատրաստ է։ Շուտով։ Մի քիչ ռեզինոտա հլը, մի 2 րոպե։ Ինչն է ռեզինը։ Շատ լավ, ես կարծում եմ խոանոցում այլևս գործողություններ չունենք, չէ՞։ Հարցանը։ Ներողություն։ Խոանոցում այլևս գործողություն չկա։ Ներողություն։ Գնում են եփի եւ վերջ։ Ինչքան կարողանում եք ստեր ինպրովիզ հարցանը բանը։ Կարող եմ բփրտել։ Ուրեմն քիչ մարմնես դես, ես քիչ կարմիր բառած ես, քիչ գիտեմ։ Շաքարավազը պետք է ավելացնի։ Քիչ ես դիտիրուն կալամը կտրտի, չփստենք հետա, դելեք ձեր Ամերիկայով մեզ հարմացնում եք։ Դուք էլ մեր իշի բանը չեք գրել։ Քալեն չեք դրել, եկեք ի՞նչ է, կարամը մի քիչ քալեն։ Գանդիպենք սեղանի շուրջ։ Գանդիպենք։ Գանդիպենք։ Գանդիպենք հիվանդանոցում։ Դա բրցնում ատրեք, ասնաբարը, յալլա բայ։ Մի բան արել, արաբական բառեր ասա։ Արևելյան։ Այ Լևոն ջան, այդ հացը ո՞նց ես կտրում։ Ար։ Կտրում եմ բարակ մեջտեղից։ Վերջապես շատ արագ եւ հասկանալի է, որ այստեղ կին չկա եւ ստացվեց այն, ինչ ստացվեց։ Լևոն, խնդրում եմ մեկնաբանեք, ինչ տեղի ունեցավ։ Մենք սարքեցինք կաղամբով աղցան։ Նա բաղկացած է կաղամբից, ռեհան, չոր ռեհանից, կիտրոնից, աղից եւ մի փոքր շաքարից, շաքարավազից։ Պիսի մտածնի սուր համը։ Այո։ Մենք main dish-ը ոնց են ասում, հիմնական բլյուդը, որը շատ հայերեն ենք ասում բլյուդը, ձուկ պատրաստեցինք, որը հրամցնում ենք հենց հացի մեջ իրան, ինչպես տեսնում եք, կանաչիներով լի, եւ սրա ուտելու ձևը հացը հենց իրան պիտի կտրատես ու ձկով տենց սոուսով բանով ուտես։ Բարի ախորժակ բոլորին։ Իսկ երբ որ երկար հացը լինում այսպես, ինչ ենք անում։ Երկար հացը կարող ես կողքերը ցենց դնես, օկեն ու տենց ուտեն։ Շատ լավ, գինի կարող ենք, չէ՞, խմել։ Այո, գինի, սպիտակ գինի։ Ես լցնեմ գինին։ Ա, խնդրեմ, դուք լցրեք, ես ներկայացնեմ։ Անիարտ ընկերությունը արտադրում է Նեսո Արաքելի գինին, մեզ սոմելեն առաջարկեց ձկան հետ վայելել սպիտակ գինի, բլանշ գինին, հայկական հնեցված գինի է, կանգուն, արայցան դաշտավար, գույնը մուգ ցորենի, համը չամիչի եւ
նշի ելևեջներով։ Փորձենք։ Է, բարիախորժակ։ Բարիախորժակ տրանք։ Բարիախորժակ։ Եվ հասկանալի է, թե ինչու ենք այսպիսի բաժակներով խմում, այստեղ տանը չկա ուրիշ բաժակ։ Կարևորը մի օրով վերծրած տունամ համն է գինու։ Իրոք շատ համն է։ Այո։ Խնձորի ելևեջներ զգացիք։ Այո։ Իսկ մեծ ու առաքելի։ Լավ, սկսենք։ Սկսենք, հա, տղաներ։ Իսկ ինչպես է պետք ուտել։ Տենց հացը փոկում ենք, հա, այսպես փոկում եք։ Հաճոսած փոկում ենք։ Շատ է։ Շպրտում ենք ու քաշում ենք արդեն, տենց, լավ, ձուկը քաշում։ Ես հաց չեմ ուտում, գիրանում եմ։ Ինձ մի քիչ ձուկ դուր լավ։ Արամ, խնդրում եմ ձեր կարծիքը։ Ձեր կարծիքը պետք է այս ձեր հաթախվի այս ձեր ջրի մեջ, այս սոսի մեջ պետք է հաթախվի անպայման, մի հատ փորձվի։ Ընտամ ուրիշ։ Ոնց էր։ Ես չեմ ուտում, ես այս արամ եմ ուտում։ Ստացել ես։ Ստացել եմ։ Շնորհակալություն։ Ես սա կվերցնեմ, ինչի։ Ես սա կվերցնեմ։ Ապրես, հասով էր պետ վերցնել, Դավիթ։ Հա։ Չէ։ Հա։ Ապրես, Լևոն։ Հիմա հասով ես իրան։ Ուղղակի որ պատարագավորներն ես եք ուտեի, դանակով այդքան էլ արմար չի։ Խնդրեմ, խնդրեմ, ներողություն, ես այս բերեմ։ Հիմա այն է։ Չէ, չէ, չէ։ Ես։ Արի։ Արի, արի, դու տեղից էդ մի շարժ, արի։ Արի։ Գողանում ենք, էլի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ եկաք։ Հաջողություն, ցավատանու, շնորհակալություն։ Ռաֆայելներ պատճառը, որ մենք շուտ են գնում, որովհետև ներկայացման է շտաբը։ Դե ինքը միշտ էնց հարամ անում։ Ինքը ասա ձերը դուրս է գալիս։ Դե մենք էլ ձեզ սուրեն ջան հրավիրում ենք արդեն կինոթատրոններ, եկեք Ազնիվ Գողեր ֆիլմը դիտեք։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Եղավ, հաջողություն, հաջողություն, հաջողություն։ Նինա դու ես էնց վատ սարքել։ Արա ոնց որ մի քիչ լավ չեմ գիտես, չէ՞, սպաս հետո։ Վատ էր սարքել, որ ծրե էր շուտ։ Ճիշտ էր, այլ բայց որս ինչ էր զուկ։ Մարդ պդի գյուղում մեծանա։Իհարկե խառնաշփոթը շատ էր, բայց ձուկը այս բաղադրատոմսով վստահաբար խորհուրդ ենք տալիս, պատրաստեք։